Санкт-Петербурге Хайаракеля Каньякерецу Лазарианнери Анван Хайец Хидастерякутян Кентрона Химнадервел е 1995 тваканин. Дранից առաջ այն горцել է որպես Կիրակնորիա դպրոց. Այժմ ընդարձակված հաստատությունը ներառում է բազմաթիվ խմբակներ, երիտասարդական կազմակերպություն և Կիրակնորիա դպրոցը, որն այս տարի ունի 13 դասարան, շուրջ 140 աշակերտով. Բացի դպրոցական տարիքի երեխաներից, այս տարի մենք բացել ենք 6 խումբ երիտասարդների խմբեր, այն երիտասարդները, ովքեր ապրելով Պետերբուրգում չգիտեն հայերը. Եվ այս տարի այսպիսի մի ընդվզում, մղում առաջացավ նրանց մեջ սովորելու հայերենը։ Դպրոցում գործում է նաև նախադպրոցական դասարան, որտեղ ուսուցանվում է հայերեն խոսք ու երկերաշտություն։ Տարական դասարաններում անցնում են տառուսուցում ու երկերաշտություն, չոր դասարանից ավելանում է հայրենի բնություն, այնուհետև աշխարհագրություն և հայոց պատմություն առարկաները։ Կենտրոնի տնօրեն Ռուզաննա Կուրխինյանը խոստովանում է, որ դպրոցի սաների կազմը տարիների ընթացքում որակական փոփոխություն է կրել։ Սկզբնական շրջանում մեր երեխաները ավարտած հավասար կարող էին մրցել Հայաստանի ամենօրյա դպրոցների երեխաների հետ։ Այդպես որ ուսումնասիրում էին լավ։ Իսկ հիմա արդեն ցավոք սրտի գալիս են դպրոցային երեխաները, ովքեր այստեղ են ծնվել։ Դրա համար հայրենի իմացությունը ավելի քիչ է։ Հայեցի դաստիարակության կենտրոնի գլխավոր խնդիրներն են մոտ լինել արմատներին, չմոռանալ հայրենը և չձուլվել։ Հարյուրավոր, արդեն կարելի ասել հազարավոր երեխաներ են անցել ավարտել այս կրթօջախը ու դարել, հույսով եմ, այսպես լիարժեք հայեր։ Հաստատության գործունեության անբաժան մասն են կազմում նաև ամենատարբեր միջոցառումները։ Դրանցից մեկը հայ մեծ բանաստեղծ Եղիշե Չարենցի մահվան 73-ամյակին նվիրված գրական երեկոն կազմակերպվել էր Սանկտ-Պետերբուրգի Նորսերունդ հայկական երիտասարդական կազմակերպության նախաձեռնությամբ։ Նորսերնդին համեմատաբար վերջերս եմ անդամակցել ու եկել եմ արդեն Չարենցին նվիրված երեկո անցկացնելու մտքով։ Երբ այդ մասին պատմեցի, հույս չունեի, որ իմ գաղափարին կսատարեն։ Եվ ահա անցավ ընդամենը 2 ամիս ու մենք արդեն Չարենցին նվիրված մի ամբողջ գրական երեկո ենք անցկացնում։ Деятельность нашей организации можно разделить на несколько сфер. Նորսերունդ կազմակերպության գործունեությունը կարելի է բաժանել մի քանի ոլորտի. դա ինտելեկտուալ, մարզական և մշակութային միջոցառումներն են։ Մեզ համար շատ կարևոր է, որ յուրաքանչյուրն իր համար մի բան գտնի։ Իհարկե ցանկանում ենք, որ մեր երիտասարդությունը ոչ միայն միավորվի ու շփվի, այլև ավելի շատ իմանա իր մշակույթի, պատմության, պոետների մասին։ Գրական երեկոյին հետևեց թարգմանչած տոնին նվիրված միջոցառումը, որի ընթացքում կենտրոնի սաները ներկայացրին գրերի գյուտի պատմությունն ու նշանակությունը։ Այս տոնը նվիրված է տարրերի գյուտին և թարգմանիչներին։ Եվ Հայաստանը մինչև հիմա գոյություն ունի շնորհիվ մեր տարրերին և քրիստոնեությունին, որը 301 թվականին մենք ընդունել ենք և մենք եղել ենք առաջին քրիստոնե ազգը։ Հայեցի դաստիարակության կենտրոնի տնօրեն Ռուզաննա Կուրղինյանի խոսքով կրթօջախն իր հաջողությամբ մեծապես պարտական է երկարամյա փորձ ունեցող և իրենց գործի նվիրյալ մանկավարժներին։ Գոհար Մաթևոսյան, Հայլուր, Սանկտ-Պետերբուրգ, Ռուսաստան։